Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երեկվա միջադեպին էլ անդրադառնանք, երբ Ալեն Սիմոնյանը սեռական բնույթի հայհոյանք է հասցրել, կարծեմ ձեր հետ ձեր համակիրներից մեկին։ Ինչ կարծիք ունեք դրա վերաբերյալ ու արդյոք այդ քայլից հետո նրանք կտան դավաճանների անունները։ Հա, ուրեմն նայեք, սենց էլի էդ էլ մի հատ, ուրեմն կարաք մեկն ու մեկը ինձ կարա բացատրի ինչ նպատակ ուներ, ասենք Ալեն Սիմոնյանի այն մուտքից դուրս գալը, քայլելով գալ էս մուտքով մտնել, նպատակը։ Ես ունեի ինձ իմ աղբյուրներից, չեմ կարա բացահայտեմ, ինձ եկել էր այդ ինֆորմացիան, որ շատ ուշադիր զգոն եղեք, արդեն նախապատրաստում են ձեր այս ամեն ինչի դեմ, որ մի հատ սադրանք անեն։ Բայց որ այդ սադրիչը կլինի ազգային ժողովի նախագահը, մտքովս вообще չէր անցնում, բայց որ սադրանքը իր նկատմամբ է եղել։ Իրա նկատմամբ չէ, բացարձակ իրա նկատմամբ։ Ուրեմն երեկ մենք մոտեցել ենք բազմաթիվ պատգամավորների, բազմաթիվ, եւ ընդդիմության, եւ իշխանության։ Ոչ մեկի հետ մենք ընդհարում չենք ունեցել, բոլորի հետ եղել է ցիվիլ, ակուրատնի խոսակցություն, ոչ մեկին ոչ մի հատ վատ բառ ենք ասել, ոչ ճոշ ենք ասել իրանց էշին։ Նույն ձևով Ալեն Սիմոնյանն է մոտիկանում, մարդը մոտիկանում է, ուզում է երկու հարց տա, տերանք, ինչի, ասենք, առավել ևս, որ այդ զեկույցի գաղտնությունը դրել է Ալեն Սիմոնյանը։ Հարց կարանք, չէ, իրան տանք, ինչի, ինչ հիման վրա ես դրել, բայց ինքը միանգամից քո հետ խոսալու չունեմ, տարեք սրան ստուց, ասենք, խոսակցության մեջ, ասենք, մարդը ասում է, վախում ես, փախնում ես, արա Արամ պապատա, ինքը ինչ իրավունք ունի այն մարդու մահացած հորը վիրավորի, ու որ իրան հարգող տղեն լինի, իրան չպատասխանի։ Էլ չեմ ասում, որ դրանից հետո, երբ որ Միքայել Մարգարյանին արդեն անվտանգության աշխատողներն ու ոստիկանությունը տարան, ոնց որ չեզոքացրեցին մի կողմ, ես եմ մոտիկացել։ Ու հարց եմ տվել, էլի չեմ իրան ոչ սադրել, ասեմ, էս ինչ արիր, ինչի արիր էսի, օրինակ, ինչ նպատակ էր քո էս անելիք, արդեն հասկացա իրան։ Ինքը իմ աչքի առաջ իմ ընկերոջը այդ սեռական բնույթի հայհոյանքը ինքն ա տվել։ Այսինքն ինքն է սկսել ամեն դեպքում։ Ինքը, բա ով է, ախր սաղ երևում է, վիդեոյան էս չի։ Հիմա այդ իրա հայհոյանքի դաժե բառի մի հատված են, որ սաղի մոտ տպավորվել է, թե ես եմ ասել, էդի ես չեմ ասում, էդ ինքն է ասում։ Ես պատասխանում եմ էդ իրա նույն խոսքը, իրան պատասխանում եմ։ Ինքը իրան կարա թույլ տա մարդու, քաղաքացու հասցեին, ու էն էլ արժանավոր քաղաքացի է, ինքը նես մի հատ եսի մի ինչ չի, մի հատ անարժանի մեկը չի, ինքը պատերազմ անցած տղա է, այդ մարդը ամագ ունի դրած։ Ու ասենք այսօր դու այդ մարդուն այդպես քֆուր տաս, կարելի է չի։ Հետո հելնել ասել ես սենց, ես սնենց, ես այդ ոնց ալը, որ Ալենը հենց ելնում է քայլելու, մեկը ռաստ է գալի, իրան քրֆում է, չոտը շատ չի իրա կատարվում նման դեպքեր։ Չէ, սադրումը եղել է կոնկրետ իրա կողմից։ Այնտեղ մեր կողմից եթե լիներ սադրանք, մենք արդեն վաղուց արած կլինենք, ախր ճիշտ հասկացեք, այդքան մարդ ելավ, այդքան ԿՊ-ի դեպուտատ ելավ, որին ենք վատ բառ ասել։ Սաղի հետ է խոսացել ենք, հարցը հստակ տվել ենք, պատասխանը ստացել ենք, ասել ենք ձեզ հաջողություն։ Այդքան բան։